Բարև, ձեր կորոնավիրուսային հարցերին նորից պատասխանում եմ ես։ Ես, բժիշկ Ալկոգելը։ Այս անգամ ինձ գրել է չորրորդ դասարանցի Լիլիթը։ Ես սիրով կարդում եմ։ Սիրելի բժիշկ Ալկոգել, ես հորինել եմ մի նոր ճանապարհային նշան։ Ահա այն։ Ահա այդ նշանը։ Այս նշանն արգելում է կորոնավիրուսի մուտքը ցանկացած վայր։ Ինչ եք կարծում, եթե սա տեղադրենք տների, դպրոցների մոտ, կորոնավիրուսը մեզնից կհեռանա՞։ Այս հարցին կպատասխանի իմ ընկեր ոստիկանը։ Սիրելի Լիլիթ, իրականում դու շատ լավ բան ես մտածել, բայց ցավոք կորոնավիրուսը ոչ մի նշանի չի ենթարկվում։ Ուր ասես քիթը խոթում է։ Գիտեք, նա արդեն քանի օրենքներ է խախտել։ Նա իսկական հանցագործ է։ Եթե հնարավոր լիներ նրան բռնել, նա վաղուց արդեն բանտում կլիներ։ Ճիշտ չեմ ասում, պարոն ոստիկան։ Իհարկե, բժիշկ, մենք երկար ժամանակ ընկած ենք նրա ետևից, բայց քանի որ նրան չենք կարողանում տեսնել, չենք կարողանում բռնել։ Իրականում կորոնավիրուսն անտեսանելի չէ, երեխաներ։ Նա պարզապես շատ, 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 շատ փոքր է։ Իհարկե, էնպես որ արեք այն ամենն, ինչ խորհուրդ են տալիս բժիշկները։ Այսինքն, հեռու մնացեք այն մարդկանցից, ովքեր ունեն մրսածության նշաններ։ Հաճախ օճառով լվացեք ձեռքերը։ Դիմակ կրեք։ Իսկ երբ ազատ եք, մի մոռացեք զբաղվել բոլոր այն բաներով, որոնք սիրում եք. սպորտ, խաղալ մաքուր օդում և զբոսանք բնության գրկում։ Իսկ այդ ընթացքում մեծերը կորոնավիրուսի հարցերը կլուծեն։ Առողջ եղեք։